գրել է հայրենակից արտաքին հետախուզական ծառայության մասին դեռ խոսեմ։ Մինչ այդ շատ դժվար է, գիտեք, տարիքի բերումով քաղաքական կարճ կենսագրություն ունեցողին բացատրել տարիներ, տասնամյակներ առաջ տեղի ունեցածները։ Այստեղ քաղաքացիական պայմանագիր խմբակցության անունից հիշեցրեցին 92 թվական ամառ, որ դաշնակցությունը ցույցեր էր անում։ Դաշնակցությունը ցույցեր էր անում ու լավ էր անում։ Մենակ դաշնակցությունը չէր, կողքիդ նստածներն էլ էին այդ ցույցերին։ Դաշնակցությունը մի կողմից Երևանում ցույց էր անում Արցախ պաշտպանելու համար, մյուս կողմից հարյուրավոր դաշնակցականներ կռվում էին։ Ցույցի օրերին էին Վարդան դուշմաններ, Աշոտ Ասկոլկաներ զոհվում, նույն օրերին։ Դաշնակցությունը ցույց էր անում, մյուս կողմից խորհրդարանում ազգային ժողովում նույն օրերին, ստիպում իշխանությանը փաստաթուղթ ստորագրի, որով արգելվում էր որևէ պետական պաշտոնյայի Արցախ-Ադրբեջանի կազմում տեսնելու մասին որևէ թուղթ ստորագրի։ Դաշնակցությունը ցույց էր անում ընդդիմության հետ մեկտեղ պաշտպանության նախարար պարտադրում էին Վազգեն Մանուկյանը նշանակվի։ Հետո ու նույն տարին դեկտեմբերին Կապանի թուրքական կրակահերթերն էին ոչնչացնում։ 30 տարի Կապանը ապահովեր ապրում, որ հիմա նորից Կապանը թուրքի պռունգի տակ ապրի։ Այդ ժամանակ ներքին հանդեր ազատագրվում, հիմա թուրքին է։ Այստեղ խոսվեց դաշնակցության Աստծո մասին։ Իրականում դաշնակցության Աստված նեմեսիս գործողությունը եղել է հայկական պետականության առաջին հետախուզությունը։ Դաշնակցության Աստվածը արդարադատ է, ոտքի վրա, առանց հիմքի, որոշում չի կայացնում։ Երբ որ ունենում է հիմք, որոշումը կայացնում է, ձեռքն էլ չի դողում։ Ոչ միայն Հրաչի պարագայում, այլ նաև բոլոր դավաճանությունների։ Հրաչի մասին մտածում եք, 3 ամիս Հրաչ Մուրադյանի տղուն կեղտ մեղադրանքով տարել բանտ էին նստացրել։ Հիշեք Հրաչին այդ ժամանակ։ Ավարտեք, շնորհակալություն։